dostanlaşar, bare bel yerkir. Cerele duran, yerkin kötü magur. Kosikler neren, temel ususik. Kagnazın haber, ansa sanamur. Georg Martirosyan. Esok giderken çekmek istedim ben. Demur atışık. Şöyle bak. Ulan ben artın gerutuna, yev ponçik monçikin gerutuna gidek bolada şadla. Suyun havasta gire, yergu kazma gerutuna mevimum en Georg Martirosyan'ın Artsakhyan paterazmin masnaktsenu, hayreniki hog azatagrelu hamar. Հատուցում ակցիայի շրջանակներում տրամադրվում է Գևորգ Մարտիրոսյանի 7-օրյա անվճար ուղեգիր տուրիստական պատետ սևծով հանգստանալ։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք։ Աստված ձեզի պահաբան է։ Երկարարողջություն է ունենք։ Ձեր հապաձայրումի շնորհիվ եղել է։ Աստված ձեզ առողջություն տա։ Մեր մայր Հայաստան օրանգերին Դու ես արտոնքը հանգույցը Ponchik Monchik ընկերությունը միշտ պատրաստ է սատարկանգնելու մեր ազատամարտիկներին եւ կոչ է անում բոլոր գործարարներին որ իրենք են մասնակցեն նմանատիպ ակցիաներին մեծ համար մեծ անակնկալ էր եւ շնորհակալություն որ չեն մոռացել մեր ազատամարտիկները եւ ուշադրության կենտրոնում են եղել եւ մնում են մինչ օրս նաեւ ցանկանում եմ Արտյոմ Թումանյանին առողջություն այսպիսի մեծ միջոցառումը կազմակերպելու համար մենք կհատուցենք մեր ազատամարտիկներին